Բարի երեկո, խոսքի իրավունքն է հայկական երկրորդի եթերում զրուցելու ենք Զոոնոս հիվանդությունների դեմ պայքարի միջազգային փորձակետ Գրիգոր Գրիգորյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ համեցել եք։ Նոր հնարավոր պանդեմիայի մասին է խոսվում լայնորեն եւ աշխարհի գրեթե բոլոր լրատվամիջոցներով՝ կապիկի ծաղիկի մասին։ Ինչ է իրենից ներկայացնում կապիկի ծաղիկը։ Շնորհակալ եմ հրավերքի ու այս կարևոր հարցին անդրադառնալու համար, հարգելի Շավարժ։ Պետք է ասեմ, որ կապիկի ծաղիկը դա բավականին հազվադեպ հարուցիչ է, դրա հարուցիչը բավականին հազվադեպ է, և այդ հիվանդությունը հիմնականում հանդիպում է Աֆրիկայում, կենտրոնական Աֆրիկայում և նաև արևմտյան Աֆրիկայում, այնտեղ այդ հիվանդությունը էնդեմիկ է, շատ հաճախ են վարակվում, և առհասարակ կապիկի ծաղիկը դա ծաղիկների այդ ընտանիքների առանձին մի ընտանիք է իրենից ներկայացնում, որովհետև այդ այսպես կոչված բոքսվիրիդա ազգը, այսպես ասեմ, ունի 8 ենթաընտանիք խորդավիրիդա, որը այդ հիվանդությունը, այդ ծաղիկը ախտահարում է, ասենք, կենդանիներին, կատնասուններին, թռչուններին և այլն բոլոր ողնաշարավորներին, և ունի մեկ դաս, որը անողնաշարավորների համար, անողնաշարավորների ծաղիկ է։ Այդ կապիկի ծաղիկը հանդիսանում է, այն կապիկի ծաղիկը, որի մասին դուք հարցնում եք, հանդիսանում է այդ 8 դասերից մեկը, օրտոպոքս օրտոպոքս վիրուսների ընտանիքը, և ախտարում է կապիկներին, մարդկանց տարբեր տեսակի կրծող գիշատիչ, մանր գիշատիչներին և այլն։ Որն է կապիկի ծաղկով վարակվելու ամենատարածված ճանապարհը։ Facebook-ում կատակել էիք, որ այդ ճանապարհը կապիկությունն է, իսկ եթե ավելի լուրջ։ Գիտեք, եթե ավելի լուրջ, ես պարզապես փորձեցի Facebook-յան գրառման միջոցով մի քիչ թեթևացնել այն լարվածությունը, որը կար սկզբի օրերին, բայց պետք է հետևյալը ասեմ, տեսեք, մենք եթե անցնենք վարակման, հա, կանխարգելմանը, մենք պետք է հստակ տարանջատենք, ինչի հետ մենք գործ ունենք, հա, այսօր առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, եվրոպական, ԱՄՆ-ի և այլն, Ռուսաստանի, նաև ինչու ոչ, մեր երկրի առողջապահական մարմինները, խոսում են օրտոպոքս վիրուսի հարուցչի մասին, ասելով կապիկի ծաղիկ, նրանք բոլորը շեշտում են և նկարագրության մեջ, որը տարածում են իրենց հայտարարությունները, նրանք շեշտում են օրտոպոքս վիրուս դասին պատկանող, ընտանիքին պատկանող կապիկի վիրուսը։ Ավելի մաչելի է օրտոպոքս վիրուսի մասին խնդրում են, որ դա լատիներեն, ասեմ ձեզ, ես հիմա կգամ դրան, դա լատիներեն անվանում է, և դա կոչվում օրտոպոքս վիրուսները հիմնականում լատիներենից թարգմանած, այսպես ասեմ, ճիշտ վիրուս, պրավիլնի վիրուս, այսինքն դա դրան պատկանում են նաև պատվաստանյութի վիրուսները, որոնք կոչվում են օսպովիրուս վակցինը, հա, որից պատվաստանյութեր են պատրաստում և այլն։ Հիմա ես ձեզ ասեմ, ինչումն է տարբերությունը և ինչումն է վտանգը։ Երբ որ մենք խոսում ենք կապիկի վիրուսից, այդ օրտոպոքս վիրուսի դասին պատկանող, որի մասին այսօր շատ նպատակաուղված տարածում են տեղեկատվությունը, դա նշանակում է, մենք խոսում ենք մի հիվանդության մասին, որը արձակնապես և իր կլինիկական նշաններով և պատճառած վնասով մարդու առողջությանը շատ չի տարբերվում սովորական մարդու ծաղիկից, հա, դա կլինիկան, ասենք, 3 օրից մինչև պրոդրոմալ, այսինքն ինկուբացիոն շրջանը 3-ից 21 օր, նայած տարիքային խմբի, որոշակի, ասենք, մաշկային ցան, հա, որոնք տարբեր ցանի տարբեր փուլեր կան, հա, պապուլաներ, վեզիկուլաներ և այլն, և այլն, չեմ ուզում շատ բարդացնեմ, դրանից հետո ինստինկտյան առողջացում է տեղի ունենում, և պետք է ասեմ, որ օրտոպոքս վիրուսի ընտանիքին պատկանող, հա, ծաղիկը, կապիկի ծաղիկը, այսպես կոչված,
դրանից շատ հանգիստ հնարավոր է պաշտպանվել սովորական ծաղիկի դեմ պատվաստանյութով։ Այսինքն մեզ, որ բոլորիս թևերին, գրեթե բոլորիս թևերին, մեր համենայն դեպս սերնդակիցների, մեր ծնողների սերնդակիցների, կա այսպես նշան, որ ծաղիկի պատվաստում են արել։ Այսինքն մենք ըստ էության կարող ենք ասել պաշտպանված ենք դրանից որոշակիորեն։ Դուք եկաք ամենահետաքրքիր մասին։ Ուրեմն տեսեք, ես մի քիչ հեռվից գամ և պատասխանեմ ձեր հարցին։ Ուրեմն 1942 թվականի զեկույցում ԱՄՆ ռազմական գիտնականները խորհուրդ էին տալիս, որպեսզի ծաղիկի վիրուսը օգտագործվի որպես կենսաբանական զենք։ Դուք գիտեք պատմությունը, դուք գիտեք, որ անգլոսաքսերը, երբ որ ամերիկայեն նվաճում էին, որ նրանք հնդկացիներին ծաղիկով վարակված շոր և ծածկոցներ էին տալի և դրա հետևանքով միլիոնավոր, հարյուրհազարավոր հնդկացիներ մահացան, քանի որ այդ հիվանդությունը նրանց մոտ երբեք չէր գրանցվել, և դա անգլոսաքսերի կողմից կենսաբանական զենքի կիրառման թերևս պատմության ամենահայտնի դեպքերից մեկն է։ 42 թվին իրենց զեկույցում ամերիկացի ռազմագետները խորհուրդ էին տալի դա կիրառել, բայց նաև շեշտում էին, որ նպատակահարմար չէ կիրառել, կարող է կիրառվել, բայց նպատակահարմար չէ, քանի որ բոլոր աշխարհում մասսայական պատվաստումներ են կատարվում ծաղիկի դեմ և նաև զինվորների շրջանում են այդ պատվաստումները կատարվում, ուստի ծաղիկի վիրուսի կիրառումը որպես կենսաբանական զենք արդարացված կարող է և չլինել այդ ծախսերը։ Լավ։ 79 թվականին համաշխարհային առողջապահության ասամբլեան հաստատեց, որ ծաղիկ հիվանդությունը աշխարհում այլևս վերացած է, և մինչև այդ բոլորին սրսկում էին, ինչպես դուք ասեցիք, մեր ծնողներին, մեզ նույնիսկ, որտեղ մենք այդ վերջին տարիներին ենք ծնվել, 77, 78, 76, և մենք ստացել ենք այդ պատվաստանյութը և պաշտպանված էինք։ 80 թվականից ամբողջ ԽՍՀՄ տարածքում, ինչպես և ողջ աշխարհում, դադարեցվեցին ծաղիկի դեմ պատվաստումները, և դա բերեց նրան, որ այսօր մենք ունենք երկրագնդի բնակչության գրեթե ողջ, եթե չհաշվենք մի 10%, որոնց մոտ կարող է հակամարմիններ դեռ ևս մնացած լինեն, ինչը կախված է նաև օրգանիզմից, հին պատվաստման հակամարմինները, նրանք արդեն իսկ գտնվում են վարակման ռիսկային խմբում, և դա նշանակում է, որ ծաղիկի վիրուսը, որը 42 թվականին համարվել էր ոչ արդյունավետ կենսաբանական զենքի կիրառման համար, այսօր արդեն կարելի է համարել, որ նա կլինի բավականին արդյունավետ։ Պայմանավորված նրանով, որ 80 թվականից այս կողմ ծնվածները պատվաստված չեն, թե իրեն հնարավոր է մոդիֆիկացրել են, փոխել են, չգիտեմ, ինչ-որ նոր մի տարատեսակ են ստացել, և ամենակարևորը այդ վարակելիության աստիճանը, կոնտագիոզության աստիճանը, դա օդակաթիլային եղանակով է վարակվում, շփման միջոցով, չգիտեմ, սերա վարակ է, թե ինչ է, խնդրում ես մասին էլ։ Սկսեմ վարակման ճանապարհներից։ Ուրեմն, վարակումը հիմնականում տեղի ունենում շատ մոտիկ կոնտակտի ժամանակ, դա նաև սերական հարաբերություններն են, նաև տեղի ունենում այն ժամանակ, եթե վերքին կամ մարմնի որևէ վնասվածքին վարակվածի կողմից ինչ-որ օրգանիզմի սեկրետները, էքսկրետները, այսինքն թուքը, մեզը և այլն քրտինքնել։ Եվ կա նաև օդակաթիլային ճանապարով, որը հնարավոր է վարակվեն, ինչպես բոլոր օսպավիրուսները, պոքս վիրուսները, այսպես ասած, այդպես էլ է տարածվում, և կարող է տարածվել նաև մոծակների միջոցով։ Դա ես ձեզ ասեցի այդ ընտանիքի վիրուսների տարածման հիմնական ճանապարհները։ Հիմա անցնենք ամենագլխավորին, ինչի մասին չեն խոսում այսօր ԱՀԿ-ն և Հայաստանի Հանրապետության առողջապահության համակարգի պատասխանատուները։ Ուրեմն բոլորը խոսում են, հիշում եք մեր զրույցի սկզբում ես ասեցի 8-ը ենթաընտանիք գոյություն ունի։ Այդ 8-ից մեկը օրտոպոքս վիրուսները, որը, ինչպես ես ասեցի, տարածում են տեղեկատվություն, որ այդ օրտոպոքս վիրուսներից մեկն է կապիկի ծաղիկը։ Ցավոք ոչ ոք չի ցանկանում խոսել
մի ամենավերջի ընտանիքի մասին, Yatapox վիրուսները։ Yatapox վիրուսները դա փոքր ընտանիք է, շատ փոքր ուսումնասիրվել, շատ քիչ է ուսումնասիրվել, եւ այդ ընտանիքում գտնվում են ծաղիկի վիրուսները, որոնք ախտահարում են միայն կապիկին եւ մարդուն։ Դրանք անհամեմատ ավելի ծանր այդ ախտահարումը կարող է անհամեմատ ավելի ծանր հետևանքներ ունենալ մարդու առողջության համար։ Հիմա ես ձեզ ասեմ, դա այդ Yatapox վիրուսների ընտանիքում կա երկու հիմնական ճյուղ։ Դա Yaba վիրուսն է, Yaba քաղաքի անունով Նիգերիայում, Լագոսում, այնտեղ է առաջին անգամ անջատվել, եւ Tanapox վիրուսն է։ Tanapox վիրուսը արդեն Կենիայի Tana գետի ափին բնակչությունից է անջատվել։ Այդ երկու, եւ կան նաեւ Yaba-ի Yaba վիրուսի նման հիվանդություն առաջացնող վիրուս, որը դեռևս չի դասակարգված, դրա համար այդպես է կոչվում։ Դա երկրորդ ճղի մեջ է, Tana վիրուսի հետ։ Հիմա այդ երեք վիրուսն էլ, երեքն էլ ախտահարում են կապիկներին եւ կարող են փոխանցվել մարդուն։ Կապիկից մարդուն։ Այո, եւ ի տարբերություն Orthopox վիրուսների, որի մասին այսօր խոսում է ԱՀԿ-ն, մնացած առողջապահական մարմինները, ի տարբերություն Orthopox վիրուսների դասին պատկանող կապիկի ծաղիկին, այս երեքը առաջացնում են չարորակ ուռուցքներ մարդկանց մոտ, շատ արագ աճող չարորակ ուռուցքներ, ընդ որում տարածումը կրկին նույն ձև է կատարվում, կարող է կոնտակտային լինել, կարող է մոծակների միջոցով, ընդ որում ասեմ Աֆրիկայում հիմնականում մոծակների միջոցով է տարածվում, դրա համար շատ են դեպքերը։ Այս վիրուսները, այս երեքը, Yaba վիրուսը, Tana վիրուսը եւ Yaba նման վիրուսը, դրանց մասին առհասարակ չի խոսվում, այնինչ դրանք դեռևս 50-ական 70-ական թվականներին արդեն դիտարկվում էին որպես պոտենցիալ կենսաբանական զենքի միջուկ։ Եվ առ այսօր դեռևս չկա հստակ տեղեկություններ այդ դեպքերը, որ աշխարհում բռնկվել են։ Դա որ վիրուսն է։ Նրանք էլ են կոչվում ծաղիկի վիրուս, Orthopox, բայց որ մեկն է կոնկրետ, դրա մասին տեղեկություն չի հաղորդվում։ Ընդ որում, նաև ձեզ պետք է ասեմ մի շատ հետաքրքիր բան, հա, որին ուշադրություն չեն դարձրել մեր երկրում գոնե, եւ ես կցանկանամ, որ մեր քաղաքացիները դրա մասին իմանան։ 21 թվականին մի զեկույց է լույս տեսել աշխարհում։ Հիշում եք, մենք խոսել ենք մի անգամ դրա մասին, որ այդ տխրահարճակ կովիդից առաջ մի զեկույց լույս տեսա, որում նկարագրվում էր մանրամասնորեն վարժանք, թե ինչպես է մի նոր կորոնավիրուս հայտնվել ու ինչպես են այն ախտահարելու աշխարհը եւ այլն եւ այլն։ Հայտնի շրջանակների կողմից 21 թվականին նման մի զեկույց է դուրս եկել, որում շատ մանրամասնորեն նկարագրվում է, թե ինչպես կբռնկվի մի նոր հիվանդություն, կապիկի ծաղիկ, ընդ որում շեշտված է։ Կապիկի ծաղիկ կբռնկվի, որը հարուցիչը կլինի ատիպիկ, այսինքն ոչ սովորական կապիկի ծաղիկի վիրուս, որը հիմնականում համարվում է կապիկի ծաղիկ։ Դա կլինի ատիպիկ, այսինքն մի վիրուս, որը շատ արագ կտարածվի աշխարհով մեկ, մոտ 3 միլիարդի կախտահարի եւ մոտ 260 միլիոնի մահի կբերի։ Այսինքն դա հրապարակված ԱՄՆ հայտնի շրջանակների, կրկին այդ նույն հայտնի շրջանակների կողմից սիմուլյացիոն վարժանքն է, այսպես ասեմ։ Ուստի մենք պետք է պատրաստվենք նրան, որ շատ հնարավոր է, եւ ես չեմ բացառում դա, այ հիշում եք ինչպես արագ լռեցին այդ կովիդի զոոնոս բնության մասին խոսողները, երբ որ նրանց ղեկավարությունը ասեց, որ դե միգուցե լաբորատորիայում է այդ վիրուսը ստեղծել։ Հիմա այդ նույն զեկուցում ասում են, որ այդ վիրուսը լինելու է առանձնահատուկ կապիկի ծաղիկի վիրուս, եւ նա լինելու է
բռնկվելու է այս այսպես պայմանական բինի բենիա թե բենիա երկրում, որը գոյություն չունի, եւ այն լինելու է կենսաբանական ահաբեկչության արդյունք, այդ վիրուսը ստեղծված է լինելու կենսաբանական լաբորատորիայում եւ լինելու է կենսաբանական ահաբեկչության արդյունք, եւ ելնելով այդ զգուշացումից այդ մարդիկ բացեի բաց զգուշացնում են, թե նրանք ինչ պետք է անեն, մենք այլևս պետք է զգուշավոր լինենք եւ կես կատակ, կես լուրջ չվերաբերվենք այս ամենին։ Որտեղից է այս անգամ սկսվել կապիկի, ծաղիկի, այսպես կոչված, նու դեռ պանդեմիա չէ, բայց ոնց հասկանում եմ կվերացվի, եթե կարելի է ասել, արդեն սկսվել է։ Որտեղից է սկսվել, որտեվ դա որոշակի նշանակություն կարծես թե ունի, որտեղից է սկսվում եւ ոնց է տարածվում։ Հարգելի Շավարժ, թույլ կտամ ինձ չհամաձայնվել ձեր պնդման հետ, որովհետև նախորդ այսպես կոչված պանդեմիայի, որը ես պանդեմիա չեմ համարում, այլ կենսաբանական գրոհ եմ համարում, նախորդ COVID կոչեցյալի պատմությունը ցույց տվեց, որ այն ինչ որ հրապարակավ հայտնում են եւ տարածում են շատ ագրեսիվ ձեւ, բացառապես չի համապատասխանում իրականությանը։ Ըստ շրջանառվող լուրերի, առաջի դեպքերը գրանցվել են, ասենք, արդեն չի Վելիկա Բրիտանիայում, հետո ԱՄՆ-ում են գրանցվել, հետո Գերմանիայում, հետո Բելգիայում եւ այլն եւ այլն, բայց այս նպատակա ուղված տարածման մասին եք խոսում։ Ինչ օգուտ ունեն նպատակա ուղված այդ ինֆորմացիան տարածելու մեջ, ինֆոտերոր են անում, թե այլ նպատակ կա։ Տեսեք, կրկին պետք է վերադառնամ COVID կոչեցյալին, հա։ Երբ որ COVID-ի ագրեսիան տեղի ունեցավ, շատ ես չեմ հավակնում լինել միակը, շատ փորձագետներ, նրանք փորձում էին գտնել արմատները, որտեղից այս ամենը գալի, եւ մեզ ի պատիվ իրենց ասեմ, մեզ գրեթե հաջողվեց համոզել մեր հանրությանը, որ նման դեպքեր չեն լինում պարզապես պատահական, հա, որովհետև եթե մենք հետագծենք, թե այդ նոր վիրուսները երբ սկսեցին հայտնվել, թռչնի գրիպի վիրուսը, SARS վիրուսը, MERS վիրուսը, բոլոր հետքերը տանում են դեպի լաբորատորիաներ եւ բոլոր այդ վիրուսները սկսեցին հայտնվել, հենց որ ԱՄՆ կենսաբանական ռիսկերի նվազեցման ծրագիրը մտավ ուժի մեջ։ Դա ես խոսում եմ 2000 թվականից սկսած։ Իսկ նման արագությամբ նոր հարուցիչներ բնության մեջ չեն հայտնվում։ Այսինքն դրանք պատրաստ այնտեղ միտեղ դրած են, երբ պետք է, հա։ Դա իմ համոզմունքն է, որ դրանք պարզապես փորձարկվում էին բնական պայմաններում, որպեսզի ստուգվի դրանց ախտածնությունը, դրանց պիտանելիությունը կիրառելու համար, ճակերտավոր արդյունավետություն ախտահարման, ռազմական նպատակներով կիրառելու։ Հիմա տեսեք մի ինչ իրավիճակ է ստեղծվել։ Ծաղիկի վիրուսը պահպանվում էր վերացումից հետո, այսպես կոչված, երկու տեղ. ԱՄՆ-ում, CDC Atlanta-ի հիվանդությունների վերահսկողության կանխարգելման կենտրոնում եւ Ռուսաստանի ինստիտուտ միկրոբիոլոգիի, վիրուսոլոգիի վեկտոր, այդպես է կոչվում, այդ երկու տեղը դեպոնացված էր, պահպանվում էր Ռուսաստանն ու ԱՄՆ-ն որպես այդ ոլորտում ամենահզոր կարողություններ ունեցող երկրներ, նրանք հանդիսանում էին երաշխավոր, որ կոնվենցիան կենսաբանական զենքի չի խախտվի եւ նա իրականացվի։ Այսօր արդեն մենք բացեի բաց տեսնում ենք, թե COVID-ի օրինակի վրա, որ բոլոր այն կարծիքները, այլակարծությունը եւ այլն լրացվում է YouTube-ում, է լրացվում Facebook-ում, է լրացվում, այսինքն փորձում են հրամցնել մեր ժողովրդին եւ հանրությանը համաշխարհային այն ինչ պետք է։ Եվ ես չեմ բացառում, որ նման մի բան տեղի ունենա այս դեպքում եւս, բայց այս դեպքում ես ձեզ պետք է ասեմ, որ ծաղիկի վիրուսը դա շատ արագ տարածվող վիրուս է, ավելի քան COVID-ը, հա, անհամեմատ կոնտագիոզ է շատ եւ կարող է նաեւ ձեզ ասեմ, որ ի տարբերություն, հա, օրինակ ասում են, որ դրա մահացածությունը, հա, լետալությունը, fatality-ը, fatality-ը այսպես կոչված, լետալությունը այդ վիրուսի 1-ից 3%, ինչ որ նման բան են գրել, բայց ոչ 25% էլ եմ կարդացել։ Ես ձեզ ասեմ, որ կան նաև այդ վիրուսի շտամեր, որոնք մինչև 40%
մահաբերություն ունեն, էլ չեմ ուզում խոսել նրա մասին, որ զանազան այ հիվանդության առողջ ապաքինումից հետո պայմանական ապաքինումից հետո, դե վիրուսը մնում է օրգանիզմում, ինչպիսի կողնակի էֆեկտներ այն կարող է ունենալ տարբեր սեռահասակային խմբերի վրա, տարեցների վրա մի էֆեկտ, մանկիկների վրա այլ եւ այլն եւ այլն։ Հիմա մենք հայտնվել ենք մի իրավիճակում, ընդ որում ասեմ, որ իմ կասկածներն են, միգուցե սխալվում եմ, բայց այս ամենի մասին մեր երկրում հայրենադավ խմբավորումը, որը բռնազավթել է իշխանությունը, մոտավորապես տեղեկացված էր, քանի որ կար մի առողջապահության նախարարի աթոռը, բազկաթոռը խայտառակող, որը դեռևս 2019 թվականին, չգիտես թե ինչու, հաստատեց ծաղիկի դեմ պայքարի կանոնակարգը, որ մենք մտածում ենք, ասում ենք, այս հիվանդությունը աշխարհում վերացված է, ինչու է այս մարդը կանոնակարգ հաստատում Հայաստանում, բանից գավի անդամ, չէ, այո, տարբեր միտեղ անդամ, անդամիկ, բան, նայած կազմակերպության, հա, ես զարմանում եմ, ասում եմ, լավ, եթե այս հիվանդությունը գոյություն չունի, ինչու է այս էակը նման հրահանգներ արձակում, դա իմ կասկածներն են, որ մի գուցե այդ ծրագիրը մոտավորապես տեղյակ են, որ հաջորդը լինելու է արդեն ծաղիկը, ժամանակացույց էլ կունենան, մի գուցե եւ ձեզ ասեմ, որ ի տարբերություն այլ հիվանդություններից, տեսեք, որը մենք ստանում ենք, երբ որ մանուկ ենք, ես, դուք, պոլիոմելիտը, դիֆթերիան, ծաղիկի պատվաստումը կանգնեցված է, այսինքն մենք այսօր ունենք մեր երկրում, եթե չասեմ ողջ բնակչությունը, ես կոնկրետ մեր երկրի մասին եմ խոսում, մեծամասնությունը ներառյալ մեր զինակոչիկներին, ուղակի այդ ռիսկի տակ գտնվող, եւ այդ հիվանդությունը կարող է բերվել ինչպես մարդկանց միջոցով, մենք մասնագետներս դրանց ասում ենք անգիտակից դիվերսանտներ, այսինքն մարդուն վարակում են եւ ուղարկում են մի երկիր, նա չհասկանալով, նա քայլող ռումբ է, նա վարակում է մնացածին, այդպես էլ զանազան կենթանիների միջոցով, որոնք այսօր առանց որևիցե մի խնդիրներ են կրվում Հայաստան Աֆրիկայից, վերջերս հետքը մի հրապարակում էր արել համաձայն, որի Աֆրիկայից առանց որևիցե մի վերահսկողության մեր երկիր են բերվում զանազան կենթանիներ, եւ դա շարունակվում է արդեն տարիներ, եւ այդ կենթանիները հələ դեռ ուսումնասիրված չէ, որքանով նրանք կարող են կրել եւ տարածել այդ վիրուսը, համենայն դեպս ես օգտվելով այս առիթից կոչ կանեմ մեր բնակչությանը մոտակա ժամանակահատվածում զերծ մնալ իրենց երեխաների հետ հաճախելու կենթանաբանական այգի եւ թույլ տալ իրենց երեխաների կոնտակտը կենթանիների նամանավանդ կապիկների հետ, կլինի դա կերակրելը, կլինի դա պարզապես վանդակին մոտենալը եւ այլն, դա պարզապես, ես չեմ ցանկանում ոչ մեկին վախեցնել, բայց ամեն դեպքում խոսք ունեն, ասում են Բիրիժոնովը բոլ Բիրիժոտ, այո, հիմա տեսեք, Բելգիան Երևանից մցրեց 21 օրյա կարանտին կապիկի օսպայով հիվանդների համար եւ նրանց հետ շփվածների համար։ Մենք էլ հարցի նման Բելգիայից վերադարձողներ ունենք համենաբարձր մակարդակով, ի՞նչ անեն մեր երկրի բարձր ղեկավարության հետ շփվել պատրաստվողները։ Դուք ուզում եք ես պատասխանեմ որպես կենթանաբուժ, թե որպես պարզապես ակտիվ հիվանդությունների հետ պայքարի մասնագետ, ակտիվ հասարակական դիրքորոշում ունեցող քաղաքացի։ Դե որպես ակտիվ հասարակական դիրքորոշում ունեցող քաղաքացի պետք է ասեմ, որ այդ վերադարձողներին պետք է ենթարկել, պետք է մեկուսացնել եւ ենթարկել մանրակրկիտ լաբորատոր զննման գենային մակարդակով, որպեսզի հասկանալ ով են նրանք, դա որպես քաղաքացի ասեմ, իսկ եթե խոսենք որպես մասնագիտական տեսակետից, ես պետք է մենք պետք է մի բան հաշվի առնենք, հա, տեսեք, մեր մոտ այսօր գրեթե վերահսկողություն չկա անասնաբուժական ոլորտում, կենթանիների վաճառքով զբաղվող զանազան խանութներ կան, որտեղ տարբեր տեսակի կենթանիներ են վաճառվում, այդ թվում կրծողներ, ինչ-որ էկզոտիկ շինշիլաներ եւ այլն, սկյուրեր, իմիջիալոց ասեմ աֆրիկյան սկյուրերը նաեւ տարածող են ծաղիկի, այդ ամբողջը, եւ չկա որևիցե մի վերահսկողություն, թռչուններ են բերվում, սողուններ են բերվում եւ այլն եւ այլն, եւ շատ հաճախ ծնողները իրենց մանկիկների հետ, եթե չեն տանում նրանց կենթանաբանական այգի, անցնելով նման խանութների կողքով զբաղեցնելու համար, պարզապես մտնում են, ցույց են տալին, նույնիսկ եթե չեն գնում, ասեն, որ դա ոչ պակաս վտանգավոր է, քանի որ այդ խանութներում, եթե նկատել եք,
գոնե Հայաստանում շատ նման խանութներում օդափոխությունը լավ չի կատարվում եւ սպეციფიկ հոտ է գալի։ Դա կարող է նաեւ վարակման պատճառ դառնալ, չեմ ասում արդեն մոտենալը, բանդակներին խաղալը կամ փորձել կպնելը։ Դա մեկ, վերահսկողությունը անասնաբուժա սանիտարական պետք է ուժեղացվի։ Պետք է դադարեցվի Աֆրիկայից կենդանիների ներկրումը, որը վերջին տարիներին խայտառակ բնույթ է կրում։ Մենք արդեն ամբողջ աշխարհով հայտնի ենք որպես վայրի կենդանիների տրաֆիկինգով զբաղվող երկիր։ Ինչ ենք անում, բերում ենք, ինչ ենք անում։ Ըստ երևույթին որոշ գործարարներ ոչ կենդանաբանական այգին է համալրվում, ոչ, չգիտեմ, սա իմ մտահոգությունն է, ըստ երևույթին իմ կարծիքով կենդանաբանական այգին պարզապես օգտագործվում է որպես կարանտին, բերում են այդ կենդանիներին, պահում են կարանտին եւ արտահանում են միայն երկիր, այսինքն մեր երկիրը։ Այսինքն բիզնես։ Բացի նրանից, որ դարձրել են բաց երկնքի տակ հոգեբուժարան, նաեւ կարանտին իզոլյատոր են դարձրել որոշ մարդիկ, այսինքն առանց հաշվի առնելու, որ այդ կարանտինի ընթացքում եթե հիվանդություն կա կենդանու մոտ, դա առաջերտին մեր երկրին է վնասելու եւ մեր երկրի բնակչությանը։ Ուստի համարում եմ, որ անհապաղ օրշուտ պետք է դադարեցնել Աֆրիկայից եւ առհասարակ էկզոտիկ կենդանիների ներկրումը Հայաստան, մինչեւ մենք հասկանանք, թե ինչ է տեղի ունենում, հա, այս ծաղիկի վիրուսի հետ։ Նու կապիկների, պահվող կապիկների, լաբորատոր կապիկների, կենդանաբանական այգու կապիկների վերաբերյալ վերահսկողության ուժեղացումը եւ դրանց լաբորատոր ստուգումը ծաղիկի վիրուսի վերաբերյալ, ես դա չեմ շեշտում, որովհետեւ ցանկացած նորմալ մասնագետն ու, չասեմ նորմալ մասնագետ, այլ մասնագետ պետք է դա առաջինը ի նկատի ունենա, որպեսզի բացառենք, որպեսզի մենք հասկանանք, որ վարակ չունենք երկրում։ Շատ լավ, դուք խոսեցիք կենսաբանական զենքի բիոլաբորատորիաների մասին։ Տեսեք, կենսաբանական լաբորատորիաների թեման վերջերս նորից ակտիվացավ Հայաստանում Ամերիկայի դեսպանի հայտարարությունից հետո, Ռուսաստանի Դաշնության դեսպանի հայտարարությամբ։ Պարզվեց, որ Ուկրաինայում ռուսական համապատասխան օպերացիայի արդյունքում արված բացահայտումները ցույց են տվել, որ բիոլաբորատորիաների գործունեությունը Ուկրաինայում կապված են սերտորեն նաև Վրաստանում եւ Հայաստանում համանման լաբորատորիաների աշխատանքի հետ։ Ինչի կարող է հանգեցնել դրա մասին ռուսական կողմից ապացուցողական տեղեկատվության հրապարակումը։ Հարգելի Շավարժ, ես մի փոքր լրացնեմ այն, ինչ որ դուք ասացիք։ Ուկրաինայում կատարվող բժշկակենսաբանական փորձերի ժամանակ, նաև մեր ռուս գործընկերների ըստ իրենց տեղեկատվության, պարզվել է, որ Ուկրաինայում որոշ լաբորատորիաներ թիրախավորված աշխատում էին ծաղիկի վիրուսի հետ և փորձում էին, մենք դրա մասին ես իմ ելույթներից մեկում ասել եմ, եթե չեմ սխալվում ձեր եթերում, որ այսօր գենային ինժիներան թույլ է տալի մեկ հարուցչին փաթեթավորել, մյուսի արտաքին տեսքը տալ, հա, մենք դրա մասին խոսել ենք, այո, արտաքինից կարող է կորոնայի տեսք ունենալ, բայց դրա մեջ այլ հարուցիչներ ունեն, հա, ճիշտ եմ հիշում, այո, միանշանակ։ Հիմա այդ կոնտեքստում ես պետք է ասեմ, որ մեր երկրում կենսաբանական ԱՄՆ ծրագրի շրջանակներում վերազնված կենսաբանական բժշկակենսաբանական լաբորատորիաների աշխատանքը շատ քիչ է լուսաբանվում եւ լուսաբանելու տեղեկատվությունն էլ այդպեսին չկա, որ որպեսի կարողանան նրանք լուսաբանել, համ նեղ մասնագիտական է, համ էլ փակ է։ Նու ես մի քանի անգամ անձամբ ես իմ կարծիքը հայտնել եմ, որ իմ համար այդ ցանցը 12 պաշտոնապես 12 այդ ՊՕԱԿ-ի կենտրոնի հիվանդությունների վերահսկողության եւ կանխարգելման կենտրոն, ՊՕԱԿ-ի ենթակայության տակ գտնվող ցանցը եւ որոշակի այլ լաբորատորիաներ, այդ թվում նաեւ մասնավոր, հանդիսանում են ԱՄՆ կենսաբանական հետախուզության միավորներ մեր երկրում եւ այդ միավորները իրենց հերթին գտնվում են մի այլ տարածաշրջանային միավորի ենթակայության տակ, որը տխրահարճակ Լուգարի կենտրոնն է Վրաստանում։ Բոլոր այդ միավորները, նրանք բոլորը նույն դերը չունեն այս ցանցի մեջ, ամեն մեկ ունի իրեն ամրագրված գործողություններ եւ գործառույթները, որովհետեւ նրանք տարբեր կարողությունների տեր են։ Հիմա վերադառնալով ձեր հարցին, թե ինչու ակտիվացավ, ես անձամբ փորձել եմ այդ հարցը բարձրացնել եւ բազմից եմ փորձել եւ վերջի անգամ ես փորձեցի
իմ աջակցությունը ցույց տալ ընդդիմադիր մեր ազգային ժողովում ներկայացված ընդդիմադիր խմբակցություններից մեկին, առաջարկելով, որպեսզի այդ հարցը այդ լաբորատորիաների գործունեության, հետագա գործունեության և դրա նպատակահարմարության հարցը բարձրացվի ազգային ժողովում և կազմակերպվեն բաց լսումներ, ցավոք նման բան տեղի չունեցավ, թեև համաձայնություն, կարծես թե մենք եկել էինք համաձայնության, այնուամենայնիվ պետք է կրկին շեշտեմ, որ այսօր այդ լաբորատորիաները շատ մեծ վտանգ են ներկայացնում, ես խոսում եմ մեր երկրի մասին, ոչ թե ընդհանրապես էլ են ներկայացնում, բայց կոնկրետ մեր երկրի մասին, ելնելով մեր աշխարհաքաղաքական դիրքից, ելնելով այն քաղաքական իրավիճակից, որում մենք դժբախտաբար հայտնվել ենք, դեմոգրաֆիկ իրավիճակից, և այլն կարող եմ թվել, մեր համար առանձնահատուկ վտանգ են ներկայացնում, որովհետև ցանկացած թշնամու կողմից հրահրված մի ասենք սադրանք, հա, այդ սադրանքը կարող է լավ ֆոն ստեղծել մեր երկրում կենսաբանական զենքի գործածման վերաբերյալ։ Պետք է ձեզ ասեմ, որ մեր ընդդիմադիրները փոխանակ զբաղվեն մեր երկրի լաբորատորիայով, շատ ժամանակ շեշտում են, որ Ադրբեջանն է ունի նման լաբորատորիաներ, այո, ունի, և այդ լաբորատորիաները Ադրբեջանում շատ ավելի ուժեղ են և շատ ավելի շատ կարողություն ունեն, քանց թե Հայաստանում, և լաբորատորիաները այդ չարորակ պետական նորագույնացության ստեղծվել են շատ ավելի վաղ շրջանում, քան Հայաստանում, և նրանք իրենց բոլոր հարուցիչներին փոխանցել են ԱՄՆ շատ ավելի վաղ շրջանում, ուստի նրանք ավելի փորձված են այս ոլորտում, և կարող են շատ հանգիստ օգտագործել դրանք, մենք արդեն ունենք տվյալներ, որ դրոները, այսպես կոչված այդ տխրահարճակ բայրակթարները, հարմարեցված են նրա համար, որպեսզի տարբեր տեսակի նյութեր և փոշիներ շախտալ օդում, ինչը հարուցիչները տարածելու համար, այո, ընդ որում ասեմ ձեզ, որ ծաղիկի հարուցիչներ կարող է լիոֆիլիզացվել, այսինքն չորացվել և փոշի դարձվել, և հնարավոր է նման միջոցով մեր կենդանի ուժը, այո, և բնակչությանը կարողանան շարքից հանել։ Չի ստացվում արդյոք, որ բիոլաբորատորիա, ռազմաբազա, ահա այս երկուսը նույնական են կամ համազոր։ Եթե դուք փորձում եք զուգահեռ անցկացնել 102-րդ բազայի և Հայաստանում կենսաբանական լաբորատորիաների, ես ձեզ պետք է ասեմ, որ բժշկակենսաբանական լաբորատորիաները, որոնք այսօր գործում են ԱՄՆ կենսաբանական ռիսկերի նվազեցման ծրագրի շրջանակներում և դրա ուղղակի աջակցությամբ, շատ ավելի ոչնչացնելու ավելի մեծ կարողություններ ունեն, քան թե հիպոթետիկորեն ասենք, թե պարաժային մստը, հա, պարաժայ, չէ, ոչ, ես ձեզ ասեմ, նրանք հանդիսանում են, այսպես ասեմ, ռուսերեն, որ ավելի հստակ հնչի, իստոչնիկ распространения оружия массового уничтожения, այնինչ որքանով ես գիտեմ 102-րդ բազան, որը տեղ է կայված է Գյումրիում, ոչ նրանք, ոչ խաղաղապահներով, այսօր պաշտպանում է Արցախը, չունեն մասսայական ոչնչացման որևիցե մի զենք։ Մենք այսօր, իսկ այդ բազաները նրանց, հասկանում եք, պետք չէ կիրառել ինչ-որ տրադիցիոն զենք, զինամթերք, որպեսզի կենդանի ուժը մեր շարքից հանել։ Նրանք և դրա համար նրանք առանձնահատուկ ԱՄՆ այդ դեպը առանձնահատուկ կարևորություն է տալի այդ բազաների առկայությանը մեր երկրում։ Եթե դուք հետևել եք, որ մեր մոտ սկսվեցին քաղաքական վիճակը սկսեց լարվել հենց նրանից հետո, երբ որ մեր երկրում իշխանությունը բռնազավթաց հայրենադավերի պարագլուխը Ռուսաստանի հետ ստորագրեց 30 կետանոց մի փաստաթուղթ, որից մի կետը դա այդ ԱՄՆ կենսաբանական լաբորատորիաներին էր վերաբերվում, դա շատ նյարդայնացրեց մեր երկրում ըստ երևույթին ԱՄՆ դեսպանին, և նա խոսք տվեց նույնիսկ նման բան քննարկելու համար այդ հայրենադավերի պարագլխին իր տեղը ցույց տալ։ Բայց պաշտպանեց, ասեց, մենք պաշտպանում ենք 2018 թվականի ժողովրդի արտահայտած կարծիքը, և նույնը, երբ որ 20
մեկ թվականի վերահաստատեց։ Գիտեք, կասկածելին նաև, որ նա պաշտպանեց ընդամենը, պաշտպանեց մի ամիս անց, ըստ երևույթին ես պատկերացնում եմ, որ այդ ամսվա ընթացքում ԱՄՆ դեսպանը այստեղ ճնշում էր գործադրում այդ հայրենադավերի պարագլխի վրա, ասելով, որ եթե դու չես համաձայնվի, որ այս լաբորատորիաները գործեն, փողոցում մենք ունենք կանգնած 10,000-ից ավել ժողովուրդ, եթե դու չես համաձայնվում, խնդրեմ, նրանք կարող են քեզ փոխարինել, մենք իրենց հետ կարող ենք անկ համաձայնության։ Եվ ըստ երևույթին հենց համաձայնությունը կորզելուց հետո եւ ԱՄՆ-ն եւ ԵՄ-ն միաձայն իրենց աջակցությունը հայտնեցին, եթե դուք հիշում եք փողոցային խռովությունները, երբ սկսեցին այդ երկու դեսպանատունն էլ լուր էին, ընդ որում ավելին ասեմ, Ազատություն ռադիոկայանը եւ շատ այլ ռեսուրսներ, որոնք համարվում էին որպես տրադիցիոն ԱՄՆ-ի ժողովրդավարության այսպես կոչված պահապաններ, ջատագովներ, նրանք բոլորը կարծես թե իմ համար զարմանալիորեն աջակցում էին ընդդիմությանը։ Շատ քիչ մարդ դրան ուշադրություն դարձրեց, այնինչ մինչև դա նրանք նույնիսկ չէին լուսաբանում, երբ որ ընդդիմադիրները դուրս էին գալի փողոց, և հանկարծակի նույն այդ աջակցությունն է կտրվեց, և նրանք նորից փոխեցին իրենց կողմը, սկսեցին ամեն տեսակի աջակցել այս հայրենադավերի պարագլխին և այդ խմբավորմանը։ Սա ակնհայտ է, և իմ համար գոնե պարզ է, որ քաղաքական առևտրի արդյունքում հայրենադավերը կրկին շահած դուրս եկան, քանի որ նրանք եվս մեկ անգամ ապացուցեցին, որ պատրաստ են ամեն ինչի, նրանք պատրաստ են ոչ միայն հանձնել Արցախը եւ Հայաստանը, իրենք պատրաստ են նույնիսկ սեփական ժողովուրդը ոչնչացնել եւ դարձնել կենսաբանական փորձերի առարկա, միայն թե իրենց թույլ տան, որպես իրենք պաշտպանեն իրենց անվտանգությունը եւ վայելեն այն գողոնը, որը ըստ օդում կախված հավաստի լուրերի նրանք արդեն կուտակել են այս վերջի 4 տարվա ընթացքում։ Շնորհակալ եմ ձեզ հարցազրույցի համար։ Հայկական երկրորդի եթերում խոսքի իրավունքն էր, դրանից օգտվեց Գրիգոր Գրիգորյանը, ԶՕՆՕՍ հիվանդությունների դեմ պայքարի միջազգային փորձագետ։ Մենք կհանդիպենք, ցտեսություն։ Օրվա հարցը՝ տարբեր տեսանկյուններից առանց անկյունների սեղանին։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրան։